ոչ հանրապետ ցանկական առողջ բաժինների որտեղ ես գտնում եմ որ ֆինանսատնտեսական կոռուպցիայի ֆունդամենտը քաղաքական կոռուպցիան է իսկ այդ ախտով ախտահարված է մեր ողջ թիմ համակարգը չէ կարելի պատրաստել ունենալ թե այն գործիքակազմը որ իշխանությունները կիրառում են հետընտրական կոռուպցիաներու համար այսինքն տեղերում ստանալով մեծամասնություն արդեն ավականների շրջանակներում ճնշումներ բանացնելով ստանալ ցանկալի մեծամասնություն հաստատություն այդ ներկայում դիմադիր դիմ ռեկավարին կամ հարկադեր գնալ գործարքի եւ զիջել ասենք գիտեմ քաղաքապետի տեղակալների պաշտոնները դիցուկյուն դիո իսկ այն ինչ դերն ունեց հավալավեր դիո դա փայտարակություն էր որտեղ ակնհայտ էր որ ճշմարիտ կիրառելով փոխել են ձայնի հարաբերակցությունը ավականում դերսու հիմա չպետք է պատրաստվել որ Երևանը բացառություն է դիտելու հակառակ հաշվառելով իր ֆինանսական եւ մարդկային մեծ չափերի պոտենցիալը Երևանը առավել քան ֆինանսային պետք է լիներ գործող իշխանությունների համար ինչի ականատես Երևան վարածորեն օրերաբար իշխանությունը որը չունի մեծամասնություն փոքրամասնության իշխանությունը հարկադրված է քաղաքապետի ընտրության ժամանակ կամ հետագա ցանկացման ժամանակ գնալ դիմադիր ձայներ ստացած ավականի ֆրակցիայի հետ ինչ-ինչ քուլիսային գործակցներ բայց արդեն հասկանալով որ ամեն անգամ երբ որ ասենք մայր հայաստանը նաև ազգային առաջընթացը կիրառում են բոյկոտը եւ դրանով կապվում են կասեցնել քվորումը եւ իրենք դժվարություն ունեն նյարդել է տեղի տվեցին գնացին դիմադիր ֆրակցիան վերսից պայթեցնելու ճանապարհով եւ ջրը լրիվ բախվեցին այսինքն հետագա կոռուպցիաները բխելու են այս կոռուպցիայից որտեղ գործում է քաղաքացու տված թվերի հետ խճանկարը փոխելու հետ ռեպրեսի մեքենան միացնել եւ ավականու ձայնի հարաբերակցությունը փոխել ներսում Եվ այդ առումով ես ուզում եմ դահլիճում ներկա միջազգային առաքելությունների, եթե չեմ սխալվում, ասենք Եվրամիության, չէ, եւ Միացյալ Նահանգների տեսանկյունից ներկայացուցիչների ողջունում եմ եւ դրանց ուշադրություն է հրավիրել այդ ամենի վրա արգելի գործընկերներ, ժողովրդավարությունը, ակումբը ժողովրդավարության, պետական ինքնակառավարման մարմիններն են շատ եվրոպական մոդելներ կան, որ օրինակի համար կենտրոնական իշխանությունը լիբերալ դեմոկրատներն են, բայց դիմելու հաղթում են սոցիալ-դեմոկրատները եւ որինից է մեկը խնդրի չի գնում կենտրոնական իշխանությունը ջարդել այդ դիմերի մեծամասնությունը։ Այդ ամենը տեղ ունի մեր իրականության մեջ, եւ ձեր լրագրային վերաբերմունքը խրախուսում է իշխանությունների շարունակելու ոճով։ Իհարկե մեր խնդիրները մենք պետք է լուծենք, մենք չկար գալու որ դուք պիտի միջամտեք եւ դուք այդ խնդիրները լուծեք։ Բայց երբ որ մենք ունենք մեր գլոբալ խնդիրներ երկրում, անվտանգային երկիրը գնալով օգտանում է, եւ մենք ձեռոց ենք գտնում գործող իշխանություններին, եւ ապա այդ տեսեք դեմոկրատիայի հետ կապված մեզ ինչ լավ ծավալում են դասում։ Եվ այդ դեմոկրատիայի ծավալի ներքո երկիրը ունենում է դժվար քաղաքական խնդիրներ։ Ես ուժեղությունը գրավում եմ հանգամանքի վրա, հարգելի գործընկերներ, որ հայաբույքի անկատարությունը սովորածքը կիրառելով կայացվել ակնհայտ քաղաքական հետապնդման որոշում բայ Հայաստանի ավագ համաթամբերի նկատմամբ, ակտիվ ավագ համաթամբերի նկատմամբ, եւ մենք դիմել ենք դատարան։ Ակնկալում եմ, որ դուք կունենաք հստակ հասցեական գնահատականներ եւ ձեր առաքելությունը չի լինի սոսկ լռելու եւ արձանագրելու։ Բուն կոռուպցիայի վերաբերյալ Երևան քաղաք Եթե նկատի ենք առնում գործող իշխանությունների քաղաքային են խոսքը, որ Երևան քաղաքի սեփական իրավունքները սկսել են աճել, այսինքն կոռուպցիոն ռիսկները դեռ են սկսել աճել, բայց այնուտես որ սեփական իրավունքների նորաքույրներ չէ որ հայտնվել, այլ ընդհանրապես տեղական հարկերի ու տուրքերի տոկոսադրույքներն են բարձրացել։ Դրա համար առանձնապես պաղանդ եւ շնորհ պետք չէ։ Հիմա ես այս պահին ցույց եմ ցույց տալ բառը կայանալի քաղաքական ռիսկի օրակարգը, Ուրեմն օրակարգում ընդգրկված է 16 հարց եւ 16 հարցը չզեկուցվող է։ Հիմա ցտվակի, որը 11 չզեկուցվող հարցից 7-ը
ինքը պատկային նշանակությունը փոխելու մասը։ Հիմա, ինչպես դուք քիչ առաջ ասացիք, ես հակողության։ Ունայ ոնց են արած, ասում են դե գայք բան, հա, հանձնաժողովների նիստերին, եկեք ինչ ասեք, ինչ չեք զեկուցում, դա սա հանձնաժողովների նիստերին զեկուցվում է։ Նախ է տարատարը պրակցիկաներ կա, որ շատ դեպքերում նման կոռուպցիոն ռիսկեր պարունակող նախագծերը բերվում են հրատապության հիմքով առանց հանձնաժողովի։ Եվ մյուսը, ասենք ուրբաթ օրը երեկոյան ժամը 7-ին օրակարգ են բերում, որը պետք է քննարկվի, ասենք երկու շաբաթ։ Մարդը երբ հասցնի ծանոթանալ կոռուպցիոն ռիսկին, հավական անդամտիցով, որը կարծես թե գործիքա կազմում, հա՞։ Այստեղ նաև այլ խնդիր կա, եւ Երևան քաղաքի մասին օրենքը եւ թիմ օրենքը պետք է լրջորեն վերանայել, որ եթե գործող իշխանությունը չունի մեծամասնություն, քաղաքական բոյկոտի գործիքակազմից օգտված ընդդիմադիր անդամներին բացակայությունների կամ քննարկությունների չմասնակցելու հիմքով մանդատի զրկելը պետք է լինի անդվիրատրելի։ Մեր ընդդիմադիր բոյկոտի արդյունքում է, որ իշխանությունը գնաց, այսպես այն նյարդերը դերի տվեցին, գնաց ընդդիմադիր ֆրակցիա պայթեցնելու ճանապարհը։ Հիմա, կոռուպցիայի մասին։ Եվ ինչի այդ օրենքի մասին հղումը կատարեցի, որ հանձնաժողովների ծրտիցում իրավական հարցերի հանձնաժողովը, ասենք, բոյկոտ արվեց երեք ֆրակցիաների կողմից, հետո հասկացանք, որ մեր տպավորությունը, որ նիստը չի եղել, դի դրական եզրակացություն չտան հավաքան անդամներին զրկելու։ Հինգ րոպե երևի թե տևեց այդ նիստը դուրս եկան զավիճը, պարզ որ իրական նիստ է եղել, որ այդպես են հարձանագրել, և ըստ կանոնադրության հանձնաժողովի անդամների եթե 25%-ը ներկա է, 50%-ն ասում քրոնիկ չի։ Հանձնաժողովը կարող 25%-ով նիստ դու բայ դրական եզրակացություն տալ ու վերջ։ Դա նույնպես ված հանձնաժողովը պիտի արտացոլի ընդհանուր ավականու քաղաքական համապատասխանությունը։ Իտ ինչի են դեռ որ մա պետք է այդ պետք չի 25%-ով կարելի է վա որոշում կայացնել։ Հիմա բուն կոռուպցիայի վերաբերյալ։ Ասացի 7-ը հողամասի նպատակային նշանակության կողմնություն է։ Այդ Սպարտակ մարզադաշտ, այդ Վասկովի կրոս փոխի այդ հեծանվումի։ Քանդեք տակ չգիտեմ, փոխտեղը շինարարքի։ Շենքեր։ Այս հողի նպատակային նշանակություն դա է։ Բերբարատապության հիմքով մտցնում են, քաղաքային ավականում նիստը դարձվում է բալարա, իրենց ուղղորդած իրենց կողմից ուղղորդվող կառավարող ավական անդամների դրդում են միջազգային դաշտում տալ որակումներ, մրցանակը շիկացնել, դարձնել դա ինչ-որ բան, մենք էլ որ ասենք, դե բան էլի պրոդուկտիվ չէ էլի ավականը։ Եթե դու մեծամասնություն չունեք, բայց իշխանության գալով հանդուգն եք պահում ձեզ, զերծ չեք մնում կոռուպցիոն ռիսկերից, քաղաքի հաշվին սրան դրա լավություն անելուց, ոնց եք պատկերացնում, ինչ մտնոլով պիտի լինի։ Եվ դասական կոռուպցիայի օրինակ, 23 թվականի բյուջեն, որ նայվեց Երևանի ֆինանսական երկերը, ասենք 30 միլիոն դրամ փոխանցվել է շարք հոլդինգի։ Այդ պայմանագրում ինչ ասում, 1-ից կատարվող գնում էլի։ Մինչև 30 միլիոն դրամ վճարել, մինչև 10 հոլովակի համար։ Նկարահանվել է 5-ը, բայց այդ 30 ամբողջությամբ որ գրած է, մինչև 30-ն էլ տվել է, Եմ նկարել են ինչ-որ սեպտեմբերի 1-ի կամ ավանորի վերաբերյալ ինչ-որ տեսահոլովակներ, որոնք հյուսային պողոտայի էկրանների վրա գնացին։ Եվ ուզում ես ասել, այդ 30 միլիոնը ձեռքից եք բերել, հետում եք լավություն անում, մսխում եք, թե ապկատ կա։ Որ գնաս ասես, գիտես, ավականում որոշման նախագիծ եմ բերել, եք 30 միլիոն դրամի բան անեք, հա, սոցիալապես անապահովների կամ վատ վիճակում գտնվող մարդկանց, ասենք օրինակ մեքենայի բույթահարկի հետ կապված, նաև միանալ բան անենք, ասենք տարիքային շենք դնենք, ասենք օրինակ ով որ 70-ն անց հայերում, 3-րդ կարգում, 2-րդ կարգումի, Երևանի օրվա կապակցությամբ 30 միլիոն դրամի նվերը։ Այդ դեռ կլինի, ես որպես հարկատուկ հասկանամ, իմ գումարը ինչի է գնում։ Բայց երբ որ ասում են, վայ կառավարությունից դոտացիա, վայ մեր ԺԲՀ-ի բանը բույթահարկը ավելացնում է, կարմիր կետակցերով սենց հողավոր ստանում ենք, հիմա այդ տրանսպորտն ենք թանգացնում, տեսեք ինչ խափող ենք հավաքելու, այդ ամեն ինչ եթե պիտի գնա 1-ից կատարվող գնումների, ստացվում է, որ Երևանցու բարոյությանը չի ուղղված այդ ամեն ինչ։